Առաջընթաց հեռուստացրագրի ուշադրության կենտրոնում են նաև տեղական ինքնակառավարման մարմինների կողմից կատարված աշխատանքները, որոնք իրականացվում են Երևանից հեռու համայնքներում։ Այս անգամ մեր նկարահանող խումբը եղավ Արարատ քաղաքում։ Բարև ձեզ։ Շուրջ 24,500 բնակչություն ունեցող Արարատի քաղաքային համայնքի զարգացման քարամյա ծրագրի մեկնարկը տրվեց 2007-ին, որի առաջնային խնդիրը բյուջեի եկամուտների ապահովումն էր ու տարեցտարի նրա ծավալների ավելացումը, ինչն էլ ենթադրում է համայնքի սոցիալական ու տնտեսական մի շարք խնդիրների լուծում։ 2007-2008 թվականներին քաղաքում կատարվել է 9800 քառակուսի մետր ասֆալտապատում, որի համար ծախսվել է 47.3 միլիոն դրամ։ Իսկ մոտ 17 միլիոն դրամ ներդրվել է 2000 քառակուսի մետր մայթ սալիկապատելու համար։ Ավարտվել են քաղաքի ամբողջական գազաֆիկացման աշխատանքները, որի համար ծախսվել է 51.8 միլիոն դրամ։ Լուծվել է քաղաքապետարանի, կոմունալ ձեռնարկության, բարեգործական ճաշարանի շենքերի գազաֆիկացման հարցը, իսկ արվեստի դպրոցի և երկու մանկապարտեզների գազաֆիկացման աշխատանքներն ընթացքում են։ Բավարար են ընթանում քաղաքի սանմակրման աշխատանքները, տեղադրված է 150 նոր աղպարկը, ինչպես նաև ձեռք է բերվել աղպատար նոր մեքենա։ Լուծված է բնակչության համար խիստ վտանգավոր քաղաքային գերեզմանատնից խմելու ջրագծի դուրսբերման խնդիրը։ Կարգավորվել է արտեզյան պոմպերով քաղաքի կանաչ տարածքների ոռոգման ջուրմատակարարելու հարցը։ Քաղաքի փողոցներն ապահոված են գիշերային լույսերով։ Նշեմ, որ կատարվել է քաղաքի փողոցների նոր հասցեավորում։ Քաղաքային համայնքի ենթակայությանն է պատկանում ոսկու կորզման ֆաբրիկայի բանավանը, ուր և բավական աշխատանքներ արդեն իրականացվել են։ Հիմնականում ես ասեմ, որ Արարատը արդյունաբերական քաղաք է, որը կառուցվել է ցեմենտի գործարանի բազայի վրա։ Բայց չմոռանանք նաև, որ Արարատը ունի բազմաթիվ հանրապետական ենթակայության լավ կառույցներ ունենք, մենք ունենք 5 հանրապետական ենթակայության դպրոց և 1 բաժարան, ունենք շատ լավ քոլեջ Արարատ քաղաքում և ունենք բժշկական ուսումնարան, ունենք առողջապահական կենտրոն, ես հիվանդանոցին այդպես եմ անվանում, քանի որ վերակառուցումից հետո իրոք մեր հիվանդանոցը հրաշք հիվանդանոց է։ Համայնքի ենթակայության ուրեմն կան գործում են մշակույթի կենտրոնը, գործում է մանկապատանեկան ստեղծագործական կենտրոնը, սպորտ դպրոց, կոմունալ ծառայություն, արվեստի դպրոցը, 4 մանկապարտեզներ։ Վերջերս Արարատ քաղաք այցելեց Արարատյան թեմի առաջնորդ Սրբազան Նավասարդը և մեր մազային ղեկավար Հայկ Մխիթարի միասին այցելեցին Արարատ քաղաք։ Մենք միասին ենք ընտրել Արարատ քաղաքում եկեղեցու, ուրեմն կառուցման տեղի հարցը միասին ենք որոշել և շատ լավ տարածք ենք ընտրել Սրբազանի հետ միասին, ընթացքի մեջ է բոլոր կադաստրի հետ կապված գործունեությունները, ես կարծում եմ, որ առաջիկա 1 ամսվա ընթացքում այդ հարցի լուծումները ամբողջովին կտրվի և Արարատն էլ կունենա իր եկեղեցին։ Քաղաքի մշակութային կյանքը նույնպես ակտիվանում է։ Այսօր արդեն ավարտվել են քաղաքային այգու և ամֆիթատրոնի կապիտալնորոգման աշխատանքները, վերստին գործում է մշակույթի կենտրոնի տիկնիկային թատրոնը։ Քաղաքի կյանքի ամենակարևոր փաստը թերևս Պարապետի անվան հրապարակի վերանորոգումն է ու նրա հաղթական կերպարին բնորոշ արձանի գոյությունը։ Մենք եւ անցյալ տարի ունեցանք բազմաթիվ միջոցառումներ, գեղեցիկ միջոցառումներ, որոնցից հատկապես ուզում եմ նշել Սպարապետ Վազգեն Սարգսյանի անվան հրապարակի վերջնական բարեկարգման աշխատանքները, որը ավարտին հասցվեցին, և իհարկե անցյալ տարի սեպտեմբերի 21-ին անկախության օրը հենց Սպարապետի անունը կրող հրապարակում տեղադրվեց գրեթե 4 մետր բարձության Վազգեն Սարգսյանի արձանը։ Ընդհանրապես քաղաքը հարուստ է հուշարձաններով, քաղաքում կան սեպտեմբերի 11-ի զոհերին նվիրված հուշարձան, Եղեռնի զոհերին նվիրված հուշարձան, Արցախյան ազատամարտի զոհերին նվիրված հուշարձան և այդ բոլոր օրերը, թե դա լինի հիշատակի օրեր, թե տոնական օրեր, քաղաքում անց են կացում հարկ ու պաշտոնի։ Քաղաքապետի ուշադրության կենտրոնում է համայնքի մարզական կյանքը, ճանալով բարձր պահել Արարատ ֆուտբոլային թիմի երբեմնի փառքն ու անունը։ Համալիրը սկսել է գործել 1992 թվականից, որտեղ համալիրը գտնվում էր անմխիթար վիճակում, բայց նախաձեռնող եկավ ներկայիս քաղաքապետ Աբրահամ Բաբայանը, կարողացավ այս աշխատանքները կատարել համալիրում
Հայ Կամալիրում, որ դուք արդեն ինչպես տեսնում եք, բավականին մեծ կառույց է։ Բազայում բոլոր նորմալ պայմանները ստեղծված են, թիմերը գան, իրանց մարզումները նորով անցկացնեն։ Վարժարանը բավականին կարճ ժամանակաշրջանում, բավականին լուրջ հեղինակություն է ստեղծել Արարատի տարածքում, ոչ միայն Արարատ քաղաքում, նաև շրջակա գյուղերում։ Հիմնական պատճառը նաև, որ այստեղ աշխատում են իսկապես բանիմաց ուսուցիչներ, իսկապես և գիտությունների տեխնատոներ, և ասպիրանտներ, և հմուտ մանկավարժներ, որոնք կարողանում են իրենց ուսումնական աշխատանքը այնպես կազմակերպել, որ երեխաները կարողանում են բուխ ընդունել, այսինքն մեր շրջանավարտների 99% հիմնականում ընդունում պետական բուխ։ Սա է այն հիմնական գրավականը, որ ծնողները երեխաները վերում են հիմնական ցանկանում վարժանում։ Քաղաքային, ինչպես նաև հարակից համայնքների բնակչությունը առողջապահության հարցերով դիմում է թե պոլիկլինիկա, թե հիվանդանոց և թե ծննդատուն։ Նախասեմ, որ սպասարկում ենք շուրջ 40,000 ազգաբնակչության, ու հիվանդանոցը իր արկա պայմաններով կարողանում է բավական բուժօգնություն, բավարար բուժօգնություն ապահովել։ Ասեմ, որ բնականաբար շենքային պայմանները բավականին հին, չվերանորոգված և սարքավորումների գույքի մաշվածության խնդիր ունենք։ Եվ նույն ժամանակ ուզեմ նշել, որ Համաշխարհային բանկի ծրագրով վերանորոգվում է հիվանդանոցը, համարյա ավարտին է մոտենում վերանորոգման գործընթացը, և առաջիկա 1-2 ամիսների ընթացքում ամբողջությամբ կհագեցվի և գույքով, և ժամանակակից սարքավորումներով, որը ինքն ըստ ինքյան կվերի ժողովրդի առողջապահության մակարդակի բավականին բարձրացման։ Ուրեմն, ախտապանանատոմիական բաժամունք մենք չենք ունեցել, ունենք ուղղակի նախկինից մնացած կիսավեր կառույց, որը 2 տարի առաջ քաղաքապետարանի օժանդակությամբ վերանորոգվեց, դարձավ իդեալական մասնաշենք նախարարության մասնակցությամբ, Պարոն Քուշկյանի մեր նախարարի անմիջական մասնակցությամբ հագեցվեց անհրաժեշտ սարքավորումներով, այսօր աշխատում ու ծառայում է իր պատասխան աշխատանքների կատարելու։ Մինչև հիմա սպասարկում էր ՎԵԴ-ի ախտաբան անատոմիական բաժանմունքը, հենց միայն ճանապարհի հեռավորության իմաստով շուրջ 14 կիլոմետր, ինչի մասում ծառայության որակը, որը մեր այսօր գերազանցում է մյուսներին։ 2009-ին Արարատի քաղաքապետն ընդունել է 890 բնակչի, իսկ քաղաքապետարան մուտքագրվել է 3049 դիմում։ Իդեպ, գործում է ինտերնետային հատուկ կայք քաղաքացիների համար, ուր ստացվում են նրանց դիմումների պատասխանները։ Իմ աչքերով ուզենամ Արարատը տեսնել բարեկեցիկ, կանաչապատ, փողոցները մաքուր, ժողովրդի դեմքին, ուրեմն ժպիտ, ծիծաղ։ Եվ այսպես, Արարատ քաղաքում կյանքի յուրաքանչյուր ոլորտում առաջընթաց ամրագրվում է, փորձելով բարեկեցիկ դարձնել յուրաքանչյուր արարածու կյանքը։